Այս ամբողջը ես մենակ եմ մշակել։ Հարթագյուղցի Աննա Պողոսյանն ասում է, սիրով է զբաղվում հողագործությամբ։ Իր ունեցած 4000 մետրից ակնկալում է մինչև 20 տոննա կարտոֆիլ ստանալ։ Ցանկացած գործ ունի իր դժվարությունը, բայց հողի հետ աշխատելը շատ հաճույքով եմ ես աշխատում, շատ հաճելի գործ է։ Բայց հարթագյուղում բոլորը չեն այսպես մտածում, շատերը հողից կտրվել խոպանում են գործ փնտրում։ Եղած 700 հեկտար վարելահողերի միայն 20-25%-ն է մշակվում։ Աստղիկ բարեգործական հիմնադրամի ղեկավար Մարիամ Անտոնյանը, որ վերջին 4 տարիներին հոլանդացի գյուղատնտեսների հետ հարթագյուղում զարգացման ծրագրեր է իրականացնում, եզրահանգել է գյուղացին տխուր ու դժբախտ է գյուղում։ Գյուղացին իրան համարում է դժբախտ, որ ինքը ծնվել է գյուղում։ Դա մեր ամենամեծ խնդիրն է, մեր երկրի ամենամեծ խնդիրն է։ Ամեն անգամ, որ գալիս եմ այստեղ, ասում, «Վա, ինչ հաճելի է, ինչ մաքուր օդ է, ինչ խաղաղություն է, ինչ հանգստություն է», ինձ բոլորը նայում են տարօրինակ հայացքներով։ Դու Երևանից եկել ես այստեղ, կյանքը Երևանում, այստեղ ոչ մի կյանք չկա։ Ասում եմ, «Մաքուր սնունդ եք ուտում անընդհատ, չգիտեմ, հանգստության մեջ եք, ոչ մի քաղաքական թողուբոր չկա ձեզ մոտ. Ինչի եք այդքան տխուր և դժբախտ»։ Գյուղացիների հետ 4 տարվա ամենօրյա շփումների ընթացքում ինչ որ չափով գտել է պատասխանը։ Պետությունը վերջին 30 տարիներին երբեք չի կարևորել գյուղատնտեսությունը։ Գյուղացին այսօր իր գործը որպես բիզնես չի դիտարկում։ Շատերին հարցնես, որքան եկամուտ կստանաս քո ցանցից, չգիտեն։ Այսինքն չունեն հաշվարկներ ու նպատակներ, որքան ցանեն, որքան ստանան, ինչպես ծախսեն, ինչի վրա ներդնեն եւ այլն։ Դա է պատճառը, որ գյուղացու գործը բիզնես չի դառնում, ասում է Մարիամն ու նաեւ շեշտում, որ հողագործը չի կարող միաժամանակ կառավարիչ լինել։ Ես միշտ ասում եմ, գյուղացին բերք ա ունենում, խնդիրա, բերք չի ունենում, խնդիր։ Նույնիսկ իր ստացած իր առատ բերքը իր համար դառնում է հաճախ խնդիր, որտեղ ինքը չգիտի այդ առատ բերքը ինչ պետք է անի։ Այսինքն ինքը արտադրում է, ինքը չի ուզում մտածի, գնամ Երևան, Facebook-ով չգիտեմ տարածեմ իմ վաճառքի մասին, կիլո-կիլո ընկնեմ բակերով վաճառեմ։ Դա այնքան էներգիա եւ ժամանակ եւ ռեսուրս է ծախսում գյուղացուց։ Չէ, ինքը պետք է մտածի միայն արտադրելու մասին։ Արդեն 4 տարի Մարիամ Անտոնյանը բարեգործների օժանդակությամբ գյուղացիներին օգնում է լուծել այս խնդիրները, տեղանքի համար ավելի արդյունավետ մշակաբույսեր գտնել ու արտադրությունը կազմակերպել։ Գյուղերում համատարած կարտոֆիլ ու ցորեն են մշակում, մինչդեռ Հայաստանում մեծ պահանջարկ ունեն ոլորը, ոսպը, հնդկաձավարը։ Մշակող չկա։ Ինչի չկա, որտեվ սերմ չկա։ Ինչի սերմ չկա, որտեվ ինչ որտեղից պետք է մի բան սկսել։ Հարթագյուղում այս տարի անգամ փորձնական գետնանուշ են ցանել։ Սա ֆստուշկեն է, մեր հայկական, արդեն ծաղկել է այդ է։ Բայց ասում է, ինչ էլ անես, ի վերջո գյուղատնտեսական բերքի մթերման կայաններ են պետք։ Այսինքն մենք ունենք մի իրավիճակ՝ արտադրող գյուղացին եւ գնորդ քաղաքացին իրար չեն հանդիպում։ Չկա այդ կետը, որտեղ որ իրանք կհանդիպեն իրար։ Դա համար, երբ որ ես ասում եմ, մեզ պետք են մթերման կայաններ, այ դա է, այդ մթերման կայանի գաղափարը նա է, որ գնորդը եւ արտադրողը իրար հանդիպեն։ Մարիամ Անտոնյանը կոնկրետ դեպքերով է պատմում, գյուղացիները չգիտեն ինչպես վարվել հիվանդ բույսերի ու դաշտերի հետ։ Հաճախ թունաքիմիկատներ են օգտագործում մեծ ու արգելված չափաբաժիններով։ Հիմա իրենք անում են, վարում են այն գյուղատնտեսություն, ինչ որ տեսել են հարևանից, հարևանի հարևանից, կարտոֆիլին այսինչ թունաքիմիկատը տվեց, ես էլ եմ գալիս դա տամ, դա պետք է այդ բույսին, թե պետք չէ ինքը տալիս է։ Գյուղացին պետք է թունաքիմիկատների խանութ գնա, ոչ թե հիվանդ տերևով ասի սրա համար ինչ անեմ, չէ, ինքը պետք է գնա հստակ դեղատոմսով, նույնիսկ չափաբաժինները մեջը նշած։ Հարթագյուղի համայնքապետի նորանշանակ պաշտոնակատար Հարություն Սարգսյանը ղեկավար դառնալուց հետո որոշել է, գյուղապետարանի 11 հաստիկների մի մասին կկրճատի, անարդյունավետ են։ Դրա փոխարեն գյուղատնտեսի պարտադիր հաստիք է մտցնելու գյուղացու խնդիրները տեսնելու ու լուծման ձևեր գտնելու համար։ Մեզ հողաշինարար պետք չի, մեզ գյուղատնտեսա պետք, որ հասկանա գյուղից, բերքից, բերքի ինչու ա փճանում, ինչն ա խնդիրը, ոնց կարելի ա ուղել այդ խնդիրը, ոչ թե հողաշինարար, որ միայն հողերը չափի, մեզ դա պետք չի։ Շատ ենք այս հարցերը քննարկում հոլանդացիների հետ, ինձ մի օր ասեցին, մենք հիմա որ վերլուծում ենք Հայաստանի գյուղատնտեսությունը այս պահին, նույնն է, ինչ որ Հոլանդիայում էր 50 տարի առաջ, այսինքն մենք այսքան հետ ենք, կամ պետք է շատ արագ փորձենք ծրագրեր մշակել, որ մենք շատ արագ գնանք առաջ, կամ պետք է սենց մտածենք, որ 50 տարի հետո նոր մենք հասնելու ենք Հոլանդիային։